Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ընդդամթերք է հատկացվել Վանաձորի բոլոր մանկապարտեզներին։ Նշենք, որ օրերս պատգամավորի գրասենյակը հայտարարություն էր տարածել, որտեղ նշվում էր, որ նմանատիպ աջակցություններ կցուցաբերվի նաև մարզի մյուս համայնքների նախակրթարաններին։ Մանրամասները ռեպորտաժում։ Ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավով պայմանավորված դադարեցվել էին Տաշիր բարեկորցական հիմնադրամի ծրագրերը, բուն ընտրաշավի ժամանակևս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ճիշտ չի համարել անդրադառնալ այդ ծրագրերին։ Օրերս պատգամավորի գրասենյակից հայտնեցին, որ ծրագրերը կրկին շարունակվում են։ Առաջին ուղղությունը Վանաձորն էր, հայտարարության մեջ նշվում էր, որ սննդամթերք կհատկացվի Վանաձորի երկու տասնյակ մանկապարտեզներին։ Մեկ օր անց հերթական ծրագիրն իրողություն է, 20 մանկապարտեզների հարյուրավոր փոքրիկների համար առաքված սննդամթերքը բաշխվեց նույն օրը։ Լինելով տարբեր համայնքներում ունենալով բազմաթիվ հանդիպումներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը վերստին արձանագրել է, որ ցավոք ֆինանսական սուղ հնարավորությունները թույլ չեն տալիս նախակրթարանների երեխաների համար ապահովել սննդամթերքի լիարժեք բազմազանություն։ Դրա համար կան օբյեկտիվ, բայց առավել հաճախ սուբյեկտիվ պատճառներ, մասնավորաբար համայնքային բյուջեների ոչ ճիշտ և արդյունավետ օգտագործումը, համայնքների ավականիներին բյուջեները լուրջ հսկողության տակ պահելու և ծախսերը առավել թափանցիկ դարձնելու կոչից զատ, հայտարարության մեջ նշվում էր նաև, որ Կարեն Կարապետյանը և Տաշիր բարեկորցական հիմնադրամը պարբերաբար են աջակցում նախակրթարաններին, այսուհետևս շարունակելու են աջակցել։ Պատգամավորի կարծիքով անթույլատրելի է որևէ չարաշահում կամ անփութություն, առավել ևս այն դեպքում, երբ դա կարող է վնասել մեր երեխաների անհոգ մանկությանը։ Երեխաների համար առավել հագեցած և բազմազան սնունդ ապահովելու նպատակ ունենալով, պատգամավորը տարիներ առաջ է սկիզբ դրել այս նախաձեռնությանը։ Մանկապարտեզների տնօրենները արձանագրում են, որ վերջին աջակցության շնորհիվ ամիսներ շարունակ հնարավոր է եղել լիարժեք սնունդ ապահովել փոքրիկների համար։ Կալորիականությունը բարձր սննդամթերք ենք տալիս։ Նախորդ անգամվա աջակցությունը շուրջ 3-4 ամիս մեր երեխաներին կալորիականությունը, իրենց ստացված օրաբաժինը ավելացավ, այն որ պետությունը պիտի հոգար, ինքը հոգաց նրանց մասին։ Մանկապարտեզների ներկայացուցիչները արձանագրում են նաև, որ Կարեն Կարապետյանը թեև խոստումներ չի տվել, օր առաջ իր ձեռքն է մեկնում, եւս մի քանի ամիս հարյուրավոր փոքրիկների սննդակարգի հագեցումն ու զգալի փոփոխությունը անշուշտ կարևոր է, մանկապարտեզներում դրա նշանակությունը լավ գիտեն։ Երբեք խոստումներ չի տալիս, ավելի շատ կատարում է, քան խոստումներ տալիս, եւ կարելի ասել միակ պատգամավորներից է, որ իր գործը ինքը գիտի շատ լավ և կատարում է բարեխղճորեն։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում պարոն Կարապետյանը ոչ մի խոստումներ չի տվել, բայց փաստորեն ընտրություններից անմիջապես հետո մեր կողքին է, մեր փոքրիկներին աջակցում է։ Կարեն Կարապետյանը միշտ եղել է մեր մանուկների կողքին, այսօր էլ բացառություն չէ, նորից կանգնած է մեր մանուկների կողքին, մեր կողքին, այդ մեծ մարդուն, այդ բարի մարդուն, այդ լավ մարդուն, որ երբեք ինքը ցույց չտալով այդ ամենը, չխոսելով, չխոստանալով, բայց անթատ մենք զգում ենք նրա ներկայությունը մեր կողքին։ Կրկին անգամ անակնկալ մեր մեծն լորեցի, արդեն իսկ ընտրված պատգամավոր, ժողովրդի սիրելի Կարեն Կարապետյանի կողմից, իր հոգացությունը երեխաներին է, նա ու ես համոզված եմ, երբեք մարդու բարերարությունը չի անցնելու, քանի որ ամպագորգոր ոչ մի խոսք չենք լսել իրեն կողմից, ոչ միայն մարդը լրեկած անում է հանում իր հայ ազգին, հանում երեխաներին։ Վերստին արձանագրեմ, որ Լոռու մարզի վարկանիշային ընտրակարգով ամենաբարձր ցուցանիշներով ընտրված պատգամավորը բազմաթիվ հայրենանվեր ծրագրերին զուգահեռ նախակրթարանները համարում է զարգացած կրթական համակարգ ունենալու հիմքը, և պատահական չեն այս ուղղությամբ պարված միլիոնավոր դոլարների ներդրումները, մոտ օրերս կհայտարարվի նաև մարզի այլ տարածաշրջանների նախակրթարանների համար սննդամթերքի հատկացման ծրագիր իրականացնելու մասին։ Սարգիս Ոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը, այսօր Հրաչյա Սարուխանի հիշատակի օրն է։ Գրողի կյանքին և ստեղծագործական ուղին անդրադարձել է Սարգիս Քոքորյանը։ Կյանքս երազի մեկնություն էր սոսկ, ուր խորուրդ ուներ չասված ամեն խոսք։ Մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Մի անգամ մի 10 տարի առաջ դիմ ընտրությունների ժամանակ ավականու անդամի թեկնածություն էի դրել, որպեսի մշակույթի բանի հարցերով մարդ լինի ընտեղ։ Քանի ձայն տված լինեն, որ լավ լինի։ Էն էլ մեր ես թաղում, 7 ձայն, որից երկուսն էլ երևի մեր տնեցիքն էին տվել։ Դե հիմա ասում ես սենց, նենց, ուզում ես իմանաս, ես խրովածել եմ ես մարդկանցից, ամեն նեղտեղին ես եմ հասել սրանց, հազար բան է եղել ժամանակին, միջնորդել եմ, եկել են ինձ ասել են ես հարցը ոնց անենք, ես ջուրն է, էն է, էն է, բայց հենց տեղը եկավ, ես ով եմ, ինձ չեն ճանաչում։ Ինձ ճանաչում է գրական աշխարը, նորմալ կարդացող մարդիկ մի քիչ։ Մեկ էլ պրեզիդենտներն են մի քիչ ճանաչել, բայց ինձ ամենաշատը ճանաչածը ինձ ոչ մի պարգև չի տվել։ Հիմիկվա ախր մարդկանց իմ պոեզիան չի հետաքրքրում, իրեն հացը բանն է հետաքրքրում, ոնց անի։ Մինչև մի քիչ սոցիալական վիճակը չլավանա, այդ հոգևորը մարդուն պետք չէ։ Ինչ որտեղ վախենում եմ, որ սխալ լինի իմ կարծիքը, որտեղ համենայն դեպս սուբյեկտի բանի, մի քիչ ավելի պոետը չէ, մի քիչ այլ կարգի է նայում։ Լորին կորցրեց նրան, կորցրեց բանաստեղծի, որի հիշատակի առջև լորեցին ու հայը դեռ երկար պիտի խոնարհվի, նույն լորեցին ու նույն հայը, որից Հրաչյա Սարուխանը գնաց խռոված։ Հիմիկվա մարդուն իմ պոեզիան չի հետաքրքրում, առիթի դեպքում ասում էր Հրաչյա Սարուխանը։ Հետո շարունակում, մարդիկ հացի խնդիր ունեն, այսպես ասես արդարացնում էր անարդարը։ Իսկ իրականում մեծարանքի արժանի բանաստեղծի պոեզիան հետաքրքրում էր բոլորին կամ շատերին, ովքեր խոստովանում էին, Սարուխանը մեծ բանաստեղծ է։ Բանաստեղծ, ում ոչ կոչումներ, ոչ էլ գնահատանք պետք չէր, նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար։ Բայց քիչ չեն նաև գնահատականները, Հրաչյա Սարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամ է, արժանացել է Լորվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Իսկ նրա գլխավոր կոչումը մարդ կոչումն է, մարդով համեստությամբ թաքցնում էր իրեն ու երբ խոսում էր անհասելի հանդարտությամբ։ Իր մեծության մասին ամենքից ու ամեն բանից կարելի էր իմանալ, բայց սեփական շուրթերը, սեփական եսի մասին լուր էին մշտապես։ Վիլյամսարյանը ասում է, եթե բարին չլիներ, բարին հաստատ կա, մարդկությունը կվերանար։ Այս մարդկությունը վարությամբ է, չէ, շփվում, ապրում։ Հրաչյա Սարուխան, հայ թարգմանիչ, բանաստեղծ, հեղինակ է, եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ և այլ ժողովածուների, Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից, Հրաչյա Սարուխանը սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժինը, ապա ուսումը շարունակել է Վանաձորի Մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում։ 1983-ին ավարտել է Մոսկվայում Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները։ Արտի բանաստեղծության երևելի դեմքերից մեկը, որքան հաշտ էր ամենքի ու ամեն բանի հետ, այնքան անհաշտ էր նրա խաղաղությունը։ Հրաչյա Սարուխանին հաճախ կարելի էր տեսնել Հայքի հրապարակում, մտամոլոր քայլելիս, հաճախ միայնակ, հաճախ գրչակիցների կամ պարզապես ընկերների հետ։ Այդքան ազդեցիկ գրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Որտեղ էլ որ լիներ Հրաչյա Սարուխանը, փորձում էր ինչ-որ լավ բան անել, եթե հասակակից, ապա մի քիչ հաց լիներ, մի քիչ էլ գինի, եթե սերունդներ, ապա խորուրդներ ու կյանքի դասեր։ Տերևների տակ թող սերը քնի, մոմերը հալվեն կաթիլ առ կաթիլ, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ շուրթերս, ատիր, լուսին այս գիշեր ագրավ կդառնա, աստղերը մոշի փայլփլուն հատիկ,
խղճ մտանքներիդ հաշիվը խառնած, ատիր խնդրում եմ, աչքերս ատիր, թող այս գիշեր էլ սրբերնից խապեն, սատանան հառնի երկնքի պատին, աղոթագրքի մրուրը լափեմ, ատիր խնդրում եմ, մեղքերս ատիր, թող զուգավորվեն ժպիտով ցինիկ, ստույգ դժողքն ու դրախտը պատիր, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ, աղոթքս ատիր. Հրաչ Հասարուխանը նաև մեծ հայրենասեր էր, հայրենիքը անվանում էր իր հիշատակած միակ երկիրը. Դու իմ հետադարձ հասցեն ես միակ և իմ եզակի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը. Անկրկնակոշիկ համապատմության սայթակումները մեզ աղավաղել և թաց երկերս փակ վերքերիս մեջ սատանայաբար փորձել են թաղել, որպեսի դառնամ թափառող ծրար, չունենամ նույնիսկ հետադարձ հասցե, բայց մենք վերստին փարվել ենք իրար ու հուսաբանել, Տեր մի Արասցե, դու իմ հետադարձ հասցեն ես միակ իմ անկրկնելի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը. Հրաչ Հասարուխանը կա, բանաստեղծը, թարգմանիչը, հայրենասերը ու սիրո երկիչը կա, ու ինչպես ինքն է իր բանաստեղծություններից մեկում ասում, ահա և չկամ, և իմ փոխարեն մնացին երկերն իմ թերահայտ, և հիմա պիտի լոգ երկերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն, ու որքան էլ այո հավերժական է Հրաչ Հասարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը, որքան բան չգրեց գրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Ինչ ասեմ, ցանկանալ առողջություն առաջին հերթին, մարդիկ առողջ լինեն, եթե առողջ լինեն մի ձևով էլի դրսի բարեկամության հաշվին, ներսի ընկերության հաշվին, ամեն կերպ էլի կապրեն, առողջություն եմ ցանկանում և համբերություն եմ ցանկանում, համբերությունը մեծ բան է, համբերանք և մի բանաստեղծությամբ կավարտեն։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին, մի թռչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն արարատին, համբերություն դուրս թռչունին, երկնային տեր, ու թռչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենավաղ երգի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն դուր արյանս, երկնային տեր, ու թռչունն այդ երբեռանար չարտասվեի, ու թռչունն այդ հեռանալիս լացը զսպեր, օրերը մեկիկ մեկիկ ետ դարսվեին, համբերություն դուր օրերին, երկնային տեր, ու երևար նախն աշխարհի կենտրոնը վես, երկինքը բառ ու երկիրը բարիստվեր, ու լինեինք, չլինեինք թռչուն ու ես, համբերություն, համբերանքիդ, երկնային տեր։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Ընդրական գրքերն արդեն հանդարտվում են, իսկ քաղաքի դեմքն աստիճանաբար մաքրվում է թեկնածուների նախընտրական պաստառներից։ Վանաձորի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցները քաղաքի տարբեր փողոցների պատերից հեռացնում են բոլոր պաստառները։ Աշխատանքներին են կցվել նաև մի խումբ երիտասարդներ։ Կանանց տոների կապակցությամբ ապրիլի 7-ին Լոռու մարզկենտրոնում մի շարք միջոցառումներ են կազմակերպվել։ Մասնավորապես դասական երաժշտության համերգային ծրագրով Վանաձորցի հանդիսատեսին են ներկայացել քաղաքի տաղանդավոր և բազմաթիվ բեմերում ու մրցույթներում աչքի ընկած երաժիշտները։ Համերգային ծրագրում ընդգրկվել են ինչպես երիտասարդ, այնպես էլ պատանի արտիստների անհատական և խմբային կատարումներ։ Հնչել են հայ և արտասահմանցի դասականների ստեղծագործություններից։ Այս տարի Վանաձորի քաղաքապետարանը և նրա կրթության և մշակույթի բաժինը ցանկացավ մի փոքր յուրահատուկ դարձնել տոնը, մի փոքր տարբերել
մնացած տարիներին եւ կազմակերպել ենք դասական երաժշտության համերգ։ Հա եւ արտասահմանյան կոմպոզիտորների ստեղծագործություններ են, որտեղ ելույթ են ունենում վոկալիստներ եւ դաշնակահար ջութակահարներ։ Նախ ուզում եմ շնորհավորել կանանց բիամսյակի փակումը, առանձնապես կարևորելով մայրության եւ գեղեցկության դերը հայության Վանաձորի համար, ուզեմ շնորհավորել բոլոր կանանց մայրերին, ցանկանալ նրանց երկար տարիների անվրդով ու երջանիկ կյանք։ Իսկ համերգից տպավորված եմ, Վանաձորում կա շատ հրաշք դասական երաժշտության ավանդույթներ, որոնք նաև շարունակում են երիտասարդների կողմից։ Մեր ուժերի ու հնարավորությունների սահմանում աջակցություններ տրամադրում ենք այս կամ այն միջոցառումներին մեր տաղանդավոր սաների մասնակցության համար, ու դրանք իհարկե լինելու են շարունակական։ Այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Այսպիսով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի։ Ցտեսություն։